Բարև ձեզ սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի Պոստսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր ՀԱԿ խմբակցության անդամ Լյուդմիլա Սարգսյանը, շնորհակալություն։ Տիկին Սարգսյան, վերջին իրադարձությունները, որը Facebook-ում շատ քննարկվեց եւ մամուլում, այն է, որ տարաձայնություններ կան, չուտ լինի, ինչպես ասում են, քաշքշուկին եւ կռիվներին հասնող ՀԱԿ-ում, այսինքն ՀԱԿ-ի կենտրոնական գրասենյակում, դուք որ հաստատ ներկա եք լինում այդ բոլոր քննարկումներին, խնդրում եմ, ասեք, ինչ տոկոսով է դա ճիշտ։ Ուրեմն նախ ասեմ, որ չկան տարաձայնություններ, կան տարակարծություններ, իսկ դա շատ նորմալ է ՀԱԿ-ի նման մեծ կառույցի համար, որտեղ տարբեր մոտեցումներով քաղաքական ուժեր են ներգրաված, նաև անհատներ, ինչպես Նիկոլ Փաշինյանը, իսկ ինչ վերաբերում է քաշքշուկին, ուրեմն դա ընդհանրապես ժպիտ է առաջացնում, որովհետև մենք բոլորս քաղաքակիրթ մարդիկ ենք եւ նման բան չէր կարող ուղղակի լինել։ Ավելին ասեմ, այսօր ֆրակցիայի նիստեր եւ ներկա էր եւ Նիկոլ Փաշինյանը եւ Լևոն Զուրաբյանը եւ մենք շատ ուրախացանք 168 ժամում հրապարակված նյութի շուրջ, քանի որ դա իրականությանը բացարձակ չհամապատասխանող նյութ էր։ Իսկ ինչ վերաբերում է տարակարծություններին, ինչպես Նիկոլն ու Լևոն Զուրաբյանը, այնպես էլ ես Լևոն Զուրաբյանը, Գագիկ Ջահանգիրյանը, Ստեփան Դեմիրճյանը, բոլորս ունենք տարբեր հարցերի նկատմամբ Բագրատյանը հիմա երկրում չի, դրա համար ամենը չտվեցի։ Տարբեր կարծիքներ ունենք, ինչ եւ ՀԱՊԿ-ի վերաբերյալ, եւ ընդդիմադիր դաշտում համագործակցության վերաբերյալ, մենք ամեն մեկս ունենք մեր մոտեցումները, բայց մենք այնքան առողջ քաղաքական ուժ ենք, որ վերջի վերջո մենք կարողանում ենք հաղթահարել մեր բոլոր տարակարծությունները եւ միասնական կարծիքով հանդես գալ։ Կգա նաեւ այդ պահը։ Բնականաբար նախագահական ընտրություններից ընդառաջ դուք հանդես կգաք միասնական կարծիքով։ Այսինքն դա կախված է մի մարդուց Տեր-Պետրոսյանից, որը կորոշի առաջադրվել թե չառաջադրվել։ Հիմա դուք նրա փոխարեն բնականաբար չեք կարող ասել։ Բայց դուք կարող եք ասել հետեւյալը. արդյոք Հայ ազգային կոնգրեսը հանդես կգա իր թեկնածուով, թե նա կպաշտպանի որևէ այլ թեկնածուի։ Ասեմ, որ Հայ ազգային կոնգրեսում այլ թեկնածուի հարց չի քննարկվում ընդհանրապես։ Մենք բոլորս սպասում ենք Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությանը։ Իմ ներքին համոզմունքը ինձ հուշում է, որ ամեն դեպքում Լևոն Տեր-Պետրոսյանը առաջադրվելու է։ Դա ես իմ կարծիքն եմ արտահայտում, բայց նաև գիտեմ, որ բոլոր քաղաքական ուժերի միակ ցանկությունը դա է։ Որ Լևոն, այո, բոլոր անխտիր բոլոր քաղաքական, այո, բոլոր քաղաքական ուժերի ցանկությունը Լևոն Տեր-Պետրոսյանի առաջադրվելն է, որը ես կարծում եմ երկար սպասել չի տա իրեն։ Դուք ճիշտ եք համարում, որ դա համարվում է կուսակցությունների դաշինք եւ ոչ թե մեկ կուսակցություն ազգային կոնգրեսը։ Հա, երբեմն շրջանառվում է, որ դա մեկ կուսակցություն է, դա առնվազն ծիծաղելի է։ Ես ԴԿ-ն եմ ներկայացնում, Ստեփան Դեմիրճյանը ՀԺԿ-ն է ներկայացնում, այսինքն այստեղ չի կարող լինել մեկ կուսակցություն։ Սա բազմաթիվ կուսակցություններով կազմված դաշինք է եւ մեր հարստությունը հենց դրանում է, որ մենք ունենք տարբեր մոտեցումներ, տարբեր գաղափարախոսություններ, բայց կարողանում ենք համադրել դա։ Եվ ամեն մի կուսակցության հետևում կան ժողովրդական զանգվածներ։ Միանշանակ։ Համակիրների շրջանակ, կուսակցականներ, ժողովրդական զանգված, կոնգրեսին անդամագրված առանձին մարդիկ, հազարավոր, այնպես որ սա մի լրջագույն կառույց է, որի նմանը Հայաստանը դեռ չի ունեցել։ Կոնգրեսը քննադատության է արժանանում հաճախ ԲՀԿ-ի հետ համագործակցելու համար։ Հիմա դուք համագործակցում եք ԲՀԿ-ի հետ, թե ոչ։ Եթե իմ կարծիքն եք հարցնում, մենք որևիցե համագործակցության եզրեր չենք տեսնում, ոչ թե եզրեր չենք տեսնում, առ այսօր չկա որևիցե համագործակցություն։ Մի այլ բան է, որ ազգային ժողովում որոշակի հարցերի շուրջ մենք կարողանում ենք, փորձում ենք համենայն դեպս համագործակցել, որպեսզի կարողանանք դիմակայել հանրապետական ֆրակցիային։ Բայց դա ԲՀԿ-ին միակ չի վերաբերում, նաև դաշնակցությանը, եւ Ժառանգությանը, ու դա շատ նորմալ է։ Մենք փոքրականակ ֆրակցիաներ ենք եւ որպեսզի կարողանանք ինչ-որ խնդիր վերհանել եւ անցկացնել, մեզ անհրաժեշտ է համագործակցություն, որովհետեւ այսօր իրականում ազգային ժողովը կաթվածահար վիճակում է,
որովհետև հանրապետական կուսակցությունը կազմելով այնտեղ մեծամասնություն կարողանում է ամեն մի առողջ նախաձեռնություն ուղղակի տապալել։ Եվ այստեղ մի ձև կա համագործակցել, որպեսզի կարողանանք այդ խնդիրները վերհանել եւ անցկացնել։ Եղել է այսքան ժամանակ մի դեպք, երբ հանրապետականը չի ուզել ինչ-որ բան անցկացրել եւ չի կարողացել։ Ենթադրենք նրա անդամներից շատերը, քանի որ գործարարներ են եւ այլն, նստած են ռեստորաններում, չեն եկել քվեարկելու եւ այդ միջոցով նրանց չի հաջողվել ինչ-որ մի բան անցկացնել։ Ես կասեի ոչ միայն 5-րդ գումարման ազգային ժողովում նման դեպք չի արձանագրվել, այլ վերջին 14 տարիների ընթացքում հավանաբար ոչ մի նման դեպք չի արձանագրվել, որովհետեւ ի տարբերություն Հայ ազգային կոնգրեսի, հանրապետական կուսակցությունը կոնկրետ շահերի վրա կառուցված կուսակցություն է եւ բոլոր падգամավորները մտել են կոնկրետ խոստումների տակ եւ նրանք չեն կարող ուղակի այլ որոշում կայացնել, ավելի ճիշտ ինքնուրույն որոշում կայացնել կամ դեմ քվեարկել որևիցե մի նախաձեռնության, որը հանրապետական կուսակցությունը մտցնում է ազգային ժողով։ Այսինքն այդ ժամանակ, երբ որ պետք է քվեարկել, բոլորը հավաքվում են, հա, այդ օբյեկտներից գալիս են, քվեարկում են, հետո գնում են, հա։ Ասեմ, դուք երևի ավելի լավ գիտեք եւ լրագրողները հետևում են այդ ամբողջ ընթացքին, քվորումը ապահովելու համար առավոտյան բոլորը ներկայանում են կամ մեծ մասը ապահովում են քվորումը եւ բացակայում են միջև քվեարկություններ, որը նույնպես շատ բարդ է լինում ապահովել, որովհետեւ զանգերով, հերթով բոլորին կանչում են։ Այսինքն այնտեղ պարլամենտարիզմով զբաղվողների քանակը 5-6 հոգուց ավել չի կազմում։ Հիմնականում ընդդիմադիր ֆրակցիաներն է, որ զբաղվում են օրենսդիր աշխատանքով եւ փորձում են իրավիճակ փոխել ազգային ժողովում։ Արդյոք դրա պատճառներից մեկը այն չէ, որ իշխանությանը հաջողվել է պահպանել մեծամասնական կարգը։ Միանշանակ դա եւս լրացուցիչ միջոց էր, որ նրանք կարողացան օգտագործել եւ դրա համար շատ լուրջ դիմադրում են մեծամասնական ընտրակարգը փոխելու համամասնականի, որովհետեւ դա այն ռեսուրսն է, որի միջոցով նրանք կարողանում են ընտրակեղծիքները ապահովել եւ համամասնական ցուցակի ձայները ապահովել։ Նրանք ամեն կերպ դիմադրում են դրան, բայց մենք տարբեր նախաձեռնություններով հանդես ենք գալիս։ Հիմա ընտրական օրենսգրքի մեջ մենք բազմաթիվ կետերի փոփոխություն ենք փորձում մտցնել, արդեն շրջանառության մեջ է դրված օրինագիծը, որտեղ դա այն օրինագիծն է, որի մասին ներեցեք խոսում էր Լևոն Զուրաբյանը, այսինքն եւ 100% մեծամասնական նկարահանել, թանակոտել եւ այլն, հա։ Բազմաթիվ բոլոր այն խնդիրները, բոլոր այն կետերը, որի միջոցով իշխանությունները փորձում են կարուսելներ ապահովել, ընտրակեղծիք ապահովել, մենք փորձում ենք այդ կետերի մեջ փոփոխություններ մտցնել, բարեփոխումներ, որի արդյունքում շատ կդժվարանա ընտրությունների կեղծումն ապահովելը։ Իհարկե դիմադրության ենք հանդիպելու եւ պիտի փորձենք բոլոր քաղաքական ուժերի հետ համագործակցել, եթե հանրապետականում էլ կլինեն մարդիկ, որոնք կմիանան այդ նախաձեռնությանը, իհարկե մենք պատրաստ ենք ընդունելու նաեւ նրանց աջակցությունը։ Ես մի երկու բան այդ նախաձեռնությունից հարցնեմ, մեր ուրեմն հանրապետականները, որոնք շատ են անհանգստացած մարդկանց արժանապատվությամբ, ուրեմն ասում են, որ մարդկանց արժանապատվությանը դեմ է, որ մատը թանակոտին, այդ ինչ բան է։ Ուրեմն մարդկանց արժանապատվությանը դեմ է, երբ մարդուն 10,000-ով փորձում են գնել։ Եվ ավելացնեմ դրան, հիմա ուրեմն նվազագույն աշխատավարձի մասին Հրանտ Բագրատյանը օրինագիծ ներկայացրեց, լրիվ հաշվարկված, որ կարող ենք այս պահից սկսած 72,000 նվազագույն աշխատավարձի շեմ սահմանել, բայց մերժվեց այդ օրինագիծը, այդ նախաձեռնությունը, որովհետև այս իշխանություններին պետք չի, որ մեր ժողովուրդը քիչ թե շատ բարեկեցիկ կյանքով ապրի։ Հակառակ դեպքում նրանք չեն կարող 10,000-ով մարդկանց գնել։ 35,000 նվազագույն աշխատավարձը նույնպես չի նպաստում մարդկային արժանապատվությանը։ Իհարկե, ավելին ասեմ, 3 սոցիալական հարցերի հանձնաժողովի նիստներ, որտեղ փորձեցին անցկացնել 35,000-ը, այսինքն 2,500-ով ավելանում է նվազագույն շեմը,
Եվ ես դեմ եմ քվեարկել, բայց բացատրել եմ ինչու ես դեմ եմ քվեարկել այդ ավելացմանը, ոչ թե ավելացմանը, որովհետև ես կարծում եմ, որ բարի ցանկության դեպքում նաև ժողովրդի ճակատագրով, սոցիալական վիճակով մտահոգ իշխանությունը կարող էր Հրանտ Բագրատյանի առաջարկությունը ընդունել եւ փորձել բարելավել մեր ժողովրդի սոցիալական վիճակը, որը նաև կնպաստեր, որպիսի արտագաղթը քիչ թե շատ մեղմվի։ Բայց նման մղումներ մեր իշխանությունները չունեն։ Ընտրածների ցուցակը հրապարակելու է, եթե հիշում եք նախորդ գումարման ազգային ժողովում Ժառանգությունը եւ Դաշնակցությունը դա առաջարկեցին եւ հակափաստարկը այն էր, որ եվրոպացիները, ուրեմն լուսավորյալ այդ Բուկիկյոյի հանձնաժողովը Վենետիկի եւ այլն ասում են, որ դա մարդու իրավունքների խախտում է, որ չի կարելի հրապարակել, ես քվեարկել եմ, թե չեմ քվեարկել։ Ես խնդրում եմ այդ արգումենտին նույնպես պատասխանել։ Ուրեմն ես կարծում եմ, որ միշտ չի որ եվրոպացիներին հուշումներին պետք է հետևել, որովհետև եվրոպացիները ընդհանրապես Հայաստանում երկակի ստանդարտներ են կիրառում բոլոր հարցերում եւ ես հակված չեմ մտածելու, որ նրանք մտահոգ են մեր ժողովրդավարական խնդիրներով, ավելին ասեմ, նույնիսկ ընտրությունները, կեղծված ընտրությունները օրինական ճանաչելով եւ եվրոպական չափանիշներին համահունչ ընդունելով նրանք ոչնչացնում են ժողովրդավարությանը միտված մեր բոլոր քայլերը։ Հետևաբար մեր երկրի ընտրությունների ընթացքը եւ անցկացման բովանդակությունը պետք է որոշենք մենք։ Իսկ ինչ վերաբերում է եվրոպացիների հուշումներին, ապա եվրոպացիները նաեւ պահանջում են բարելավել մեր ընտրական օրենսգիրքը։ Դե տեսնենք ինչքանով հանրապետականը պատրաստ է ընդառաջ գնալու այդ պահանջներին։ Մի կարևոր սոցիալական խնդիր, որը մյուս տարվա սկզբից եւ մանավանդ այն մյուս տարվա 2014 թվականի սկզբից մեծ խնդիրներ է առաջացնելու թե գործատուների մոտ եւ թե վարձու աշխատողների մոտ։ Խոսքը այն բարեփոխումների մասին է, որոնք ենթադրում են նախ հարկային դաշտը փոխել, հա, եւ այս մյուս տարվա սկզբից արդեն ուրիշ ձևով մենք հարկեր մուծելու եւ մյուս տարվանից արդեն կൂട്ടակային կենսաթոշակային հիմնադրամ։ Այսինքն կարծես թե լավ բան է արվում, չէ, որ մարդկանց ապահովի արժանապատիվ ծերություն թոշակ, արժանապատիվ թոշակ։ Լավ է թե վատ է։ Գիտեք, ես ասեմ, որ ես այդ օրինագծին եմ դեմ քվեարկելու, որովհետև բազմաթիվ խնդիրներ, հարցեր կան, որոնց պատասխանները մենք չունենք։ Նախ ասեմ, որ բոլոր քաղաքակիրթ երկրներում, որտեղ կենսաթոշակային պարտադիր կൂട്ടակային համակարգը մտցվել է, այնտեղ սկզբում փորձարկում է տեղի ունեցել, դա կամավոր կൂട്ടակային համակարգն է եղել, որը իրեն արդարացնելուց հետո նոր անցել են պարտադիր կൂട്ടակային համակարգին։ Մեզ մոտ ամեն ինչ միանգամից է արվում, առանց ժողովրդի կամքը հարցնելու, առանց հիմնավոր փաստարկներ ներկայացնելու, թե այդ կൂട്ടակային համակարգի արդյունքում ճակետավոր բարեփոխման արդյունքում ինչ է ստանալու ժողովուրդը։ Ես կասկածներ ունեմ, որ ժողովուրդը այդտեղ միայն տուժելու է։ Նախ փորձարկված չի եւ չկա մեկը, որ ասի կամավոր կൂട്ടակային համակարգի արդյունքում ես տեսնում եմ ապահով եւ արժանապատիվ ծերություն եւ երկրորդը չկան երաշխիքներ, որ այդ գումարը նույնպես կոռուպցիոն նպատակներով չի օգտագործվելու, որովհետեւ մեր բոլոր հարցերին, որ մենք տվել ենք կառավարությանը Վաչե Գաբրելյանին, ոչ մի համոզիչ պատասխան չենք ստացել։ Նախ մենք չենք հասկանում, թե այդ գումարները, որը ահռելի չափերի է հասնում, ինչ ֆոնդերում են կուտակվելու, ինչ նպատակով են, գումարը չի կարող սառած մնալ, նա պիտի օգտագործվի։ Մենք գտնում ենք, որ դա ինֆրաստրուկտուրաների եւ տնտեսության զարգացման համար պիտի օգտագործվի, եւ ժողովուրդն էլ այդ գումարից պիտի տոկոսներ ունենա։ Մեզ ոչ մի հստակ պատասխան չեն տալիս, թե ինչ ֆոնդերում է դա կուտակվելու, ինչ ձևով է օգտագործվելու, ինֆլյացիայի պարագայում ժողովուրդը այդ կուտակված գումարից ինչ ակնկալիքներ կարող է ունենալ, հետևաբար դա մի ուրեմն նախաձեռնություն է, որի նկատմամբ որևէ վստահություն չի կարող լինել։ Այդ որոշումը Ես կուզեի նաև ավելացնել, իմ մոտ տպավորություն կա,
որ այդ միջոցով նորից ժողովրդին փորձում են ծուղակի մեջ գցել եւ ժողովրդի չունեցած այս ծանրագույն վիճակից անգամ փորձում են շահույթ կորզել նույն ժողովրդից չեն կարողանում մեծ գործատուներից, օլիգարխներից հարկային գանձումներ իրականացնել, հիմնականում այդ գանձումները ուրեմն ծանր բեռի նման նստած է միջին եւ մանր բիզնեսի վրա եւ քանի որ դա չի բավարարում, որպեսզի կարողանան բյուջե մտցնել այդ գումարը բյուջեի համար անհրաժեշտ չափը չի կազմում, նրանք փորձում են այդ միջոցով եւ բյուջեն ապահովել ժողովրդի փողից եւ թոշակ տալ եւ աշխատավարձ տալ եւ նաեւ օգտագործել սեփական նպատակների համար։ Եվ մի բան էլ հստակ չի, այդ գումարը դուրս է գնալու, թե այստեղ է մնալու։ Ես ուզում եմ իմանալ վերջնականապես այդ որոշումը ընդունված է թե չէ։ Ուրեմն երկրորդ ընթերցմամբ արդեն հանձնաժողովում հաստատվեց, որ մտնում է մեծ օրակարգ, այսինքն առաջիկա քառորյայում այն քննարկման է դրվելու եւ կարծում եմ իրենք կանցկացնեն այդ օրենքը։ Իսկ մեր ժողովուրդը անտեղյակ է, թե ինչ է սպասում իրեն այդ օրենքի ընդունման դեպքում։ Դուք ես ոնց որ հասկանում եմ աշխատում եք տնտեսական հարցերի հանձնաժողովում, հա։ Ոչ, ես աշխատում եմ սոցիալական հարցերի հանձնաժողովում եւ առողջապահություն, մայրություն, մանկություն։ Բայց քանի որ խնդիրը սոցիալական է, Վաչե Գաբրելյանը այնտեղ ներկայացրեց այդ ծրագիրը։ Ընդհանրապես այս ոլորտի վերաբերյալ դուք անձամբ կամ կոնգրեսի ձեր գործընկերների հետ ինչ որ առաջարկներ, հա, այն հանձնաժողովներում որտեղ դուք աշխատում եք, ունեք թե չունեք, եթե ունեք մի քանի հատ բազմաթիվ առաջարկություններով ենք հանդես եկել, կոնկրետ ասեմ, որ Հրանտ Բագրատյանը օրենսդրական նախաձեռնությամբ էր հանդես եկել եւ այդ նախաձեռնությամբ նա փորձում էր հստակեցնել ռոյալթիի գանձման տոկոսները, որը հնարավորություն էր տալու ավելի մեծ գումար մտնել պետբյուջե, բայց դա եւս մերժվեց։ Հանդես ենք եկել նաեւ աշխատավարձերի մինիմալ շեմը 72000 դարձնելու նախաձեռնությամբ, ընդ որում հաշվարկված, դե կարծում եմ չեք կասկածում Հրանտ Բագրատյանի տնտեսական գիտելիքների վրա, եւ դա նույնպես մերժվեց։ Մարտի 1-ի հանձնաժողովի ստեղծման նախաձեռնությամբ ենք հանդես եկել, առայժմ շրջանառության մեջ է, փորձում ենք ձևավորել, փորձելու ենք ձևավորել հանձնաժողով, որը կոնկրետ հարցերով կզբաղվի 10 զոհերի մասով եւ ովքեր են հրահանգողները, ովքեր են կատարողները, առ այսօր դեռ ոչ մեկը պատժված չէ 10 անմեղ զոհերի հարցում։ Իշխանության ներկայացուցիչները ասում են, որ դա նախընտրական քարոզչություն է, որ դա հնարավորություն կտա եւս ինչ որ ելույթներ ունենալ, խոսել եւ այլն։ Ուրեմն եթե դուք ինձ համոզեք, որ մենք 4 տարի այդ մասին չենք խոսել, միգուցե համաձայնվեմ, բայց դա այն հարցն է, որի նկատմամբ մենք միշտ հետևողական ենք եղել եւ քանի դեռ չեն պատժվել մարդասպանները, չեն պատժվել հրահանգողները, այդ հարցը միշտ կախված է լինելու իշխանությունների գլխին եւ թող հույս չունենամ, որ երբևիցե դա մոռացվելու է։ Դուք բնականաբար մենք բոլորս ապրել ենք Հայաստանում այս 21 տարվա ընթացքում եւ նկատել ենք, թե ինչպիսի մթնոլորտ է ստեղծվում ընտրություններից առաջ նախագահական մասնավորապես։ Չեք զգում, որ այս անգամ աննախադեպ մեծ է անտարբերությունը եւ ապաթիան հասարակության մեջ։ Գիտեք, դա եւս հետևանք է ամեն անգամ հաջորդաբար կեղծվող ընտրությունների, ժողովուրդը կարծես թե հույսը կորցրել է, որ ընտրությունների միջոցով ինքը կարող է ձևավորել իշխանություն կամ փոխել իշխանություններին, բայց ես կարծում եմ, որ ինչքան էլ հուսահատ վիճակ լինի, միևնույնն է, հույսը վերջինն է մեռնում։ Եվ եթե Լևոն Տեր-Պետրոսյանը որոշի առաջադրվել, այդ հույսը նորից արթնանալու է, նորից աշխուժանալու են գործընթացները եւ ես կարծում եմ, որ ժողովրդի դերակատարությունը աննախադեպ կարևոր է այս անգամ, միշտ էլ կարևոր է, բայց այս անգամ աննախադեպ կարևոր է, որովհետեւ
Տարբեր կարծիքներ են հնչում, որ Հայաստանում իրականում ժողովուրդը չի որոշում, թե ով պիտի դառնա նախագահն, այլ Ռուսաստանը, Արևմուտքը կամ Ամերիկայի Միացյալ Նահանգները, այո, այդ երկրները որոշակի ազդեցություն ունեն, բայց այդ ազդեցությունը հիմնականում իշխանության վրա է լինում։ Ժողովրդի որոշումը, վճռականությունը տեսնելով ամեն մի ուժային բևեռ գերտերություն չի կարող դիմակայել եւ ժողովրդի կարծիքը առավել եւս այս անգամ ամենակարևորն է լինելու եւ օգտվելով առիթից ուզում եմ դիմել մեր ժողովրդին հույս տալ, ասել, որ երբեք չի կարելի հուսահատվել եւ եթե հետեւողական ես քո պայքարի մեջ, միևնույն է արդյունքի ես հասնելու եւ ոչ մի իշխանություն հավերժ չի։ Ուղղակի պետք է պայքարել եւ սпасել հարմար պահի։ Դուք եթեով ասացիք ինչ որ թեականություն կար, ասացիք, եթե Տեր-Պետրոսյանը առաջադրվի, իսկ եթե չառաջադրվի, ուրեմն վերջ, կյանքը վերջացել է։ Իհարկե ոչ, մեր պայքարը շարունակվելու է, մենք հետևողական ենք լինելու մեր պայքարում։ Եթե նա ասեցի, որովհետև դեռ հայտարարություն չի եղել, իսկ ես իրավունք չունեմ շատ կոնկրետ խոսելու այս պահին։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցն էր Ազգային ժողովի պատգամավոր Հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչ Լյուդմիլա Սարգսյանը, կհանդիպենք վաղ։ Ես էլ եմ շնորհակալ։